Մի հատ էլ բարև ձեզ։ Մեկ վարքյան։ Կներեք, որ մի հատ էլ եմ լայվ մտնում։ Որպեսի հարցեր չլինեն, որովհետև այն իմ ստատուսը, որ գրել եմ ԱԻԲ սիդել на трубе, շատ հաճելի կլիներ, որ մարդիկ նորություններին հետևեին, որովհետև նորություններում ասվում է հետևյալը. Վաղը հոկտեմբերի 12-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը կհանդիպի արտախորհրդարանական ընդդիմության հետ, ավելի ճիշտ մի քանի կուսակցության, իդեմս ՀԱԿ, Հանրապետական, Արամ Զավենիչի Հանրապետության, նորաստեղծ քո, այդ որն է, քաղաքացու որոշումը, sorry, փորձել եմ չար բառեր չասեմ, anyway, քաղաքացու որոշում, հայ հեղափոխական դաշնակցություն, հանդիպման նպատակը Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակը քննարկելն է, նույն օրակարգով Նիկոլ Փաշինյանն ու արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանն այսօր ազգային ժողովում հանդիպում են ունեցել ԱԺ խորհրդի անդամների, խորհրդարանի նախագահ Արարատ Միրզոյանի, խմբակցությունների ղեկավարների, մշտական հանձնաժողովների նախագահների հետ։ Շատ եմ ուզում, որ եթե դուք տարբեր կուսակցությունների եք պատկանում եւ լուրերին չեք հետևում, երբ որ ես գրում եմ ինչ-որ ստատուս, դուք փոխարենը հարցերը ինձ ուղեք, փորձեք լուրերը կարդաք։ Ես հասկանում եմ, որ տենց դուք, в общем, ձեր դեմ խաղ չկա ինչ-որ սենց վիճակներ, նո, այդտեղ չի էլի թաղված շան գլուխը։ Հարցը նա է, որ ոչ թե քննարկվում է ընդհանուր իրավիճակը, այն ինչ որ կատարվել է Արցախում, այն ինչ որ թավիշը իրականացրել է իր թավիշը տարելով պատերազմի դաշտ եւ կռվելով թավշյա պատերազմ, դրա մասին ես այսօր խոսել եմ, խորհուրդ եմ տալիս նայեք, խոսել եմ Իրան-Իսրայել հետաքրքիր հակամարտության մասին այսօրվա հայկական քաղաքական քաշքշուկներում, դրա մասին էլ նախորդ լայվը նայեք, ցավոք սրտի, սենց երկու անգամ եմ լայվ անում մեկ օրվա մեջ։ Վաղը քննարկվելու է այս ուժերի կողմից այն թուղթը, որը 2 տարի է, այնքան դմդմփու եք գոռացել, որ չեք հասկանում, որ այդ թուղթը ոչ միայն սեղանին է, այլ այդ թղթով Նիկոլը կոնկրետ խոստացել է, հա? Այն ինչը որ ոչ ոք չէր խոստացել, այն ինչ որ Լուկաշենկոն ասեց, որ Սերժ Սարգսյանը ասեց ոչ, այդ հողերը ոչ միտեղ չի գնալու, Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ ասեց ոչ խաղաղապահներին, եւ ստեղծեց եւ պահպանեց ստատուս քվո, եւ ձեր դմդմփուն Իրանի դեմ Իսրայել ԱՄՆ-ի կողմից կազմակերպված միջազգային իրավական դիվանագիտական դիվերսիայի հետևանքով եկավ իշխանության, Նիկոլը ձեզ դմդմփու արեց ու դրա հետ միասին դմդմփուի ու գրողի ծոցը ուղարկեց ապրիլյանից հետո մեր ունեցած լավագույն լուծումը մինչ օրս Սանկտ Պետերբուրգ Վիեննայի պայմանավորվածություններով որտեղ Ադրբեջանը գտնվում էր երկրորդական դիրքում, գտնվում էր, այսպես ասած, միայնակ անկյունում իր իսկ ընդունմամբ, որ ամբողջ ԵԱԿ Մինսկի համանախագահողները հայկական կողմի հետ համաձայն էին առայն, որ Ադրբեջանը չունի այլ ելք, բացի ճանաչելուց Արցախի հանրապետության անկախությունը, որպես ամենաառաջին քայլ։ Եվ ինչին նա ոչ էր ասել։
Ալիևը։ Եվ ինչի հիմա շուռա տվել, ասում որ Հայաստանն է ոչ ասում։ Հա? Այդ սկզբունքներին, 3 սկզբունքներին։ Այն փաստաթուղթը, որի շուրջ ինքը կատարել է տարատեսակ բանակցություններ, կատարյալ գաղտնիության պայմաններում, ի տարբերություն իր իսկ խոսքի, ինքը ձեզ այդ դմդմփույց ի վեր, ինքն իրեն վարչապետ կարգելուց ի վեր, երբեք ձեզ հրապարակ չի հրավիրել, երբեք ձեզ չի ներկայացրել, թե ինչի մասին է խոսում, նա հպարտացել է, որ ինքը ունի կուսակցություն առանց իզմերի, դուք իրենից երբևէ չեք պահանջել Արցախյան հակամարտության լուծման իր ճանապարհաքարտեզը, կետ առ կետ, ինչպես որ մենք տեսել ենք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ իրենք հստակ ներկայացրել են։ Մենք տեսել ենք բանակցությունների նախօրեներին, նախ եւ առաջ ինքը չի ընդունել, որ դա բանակցություն է, ինքը քանի որ դեղին մամլոլերագրող է, դուք էլ դմդմփու հիպնոսի տակ։ Ինքը ասել է, որ ինքը գնում է ինչ որ խորհրդակցության, որովհետեւ տեղյակ չի բանակցային պատմության մանրամասներից եւ շատ է ցանկանում, որպես բացառիկ, աննախադեպ, խաղաղասեր, թափանցիկ, ժողովրդավար երկրի լեգիտիմ մանդատ կրող ղեկավար իր թափանցիկ ժողովրդավար աննախադեպ լեգիտիմ ձեռքը մեկնել կիրթ ու գրագետ հակառակորդին, կառուցողական անկեղծ թափանցիկ հակառակորդին եւ նրանից տեղեկանալ ինչպիսին էին բանակցության բոլոր էտապները։ Գնացել է պատմություն լսի, սակայն եթե նկատած լինեք, ցանկացած այդ պատմությունը լսելուց առաջ, Գյուլնաստատի հեքիաթները լսելուց առաջ, թրքական կողմից, նա Ռուսաստանին դուրս էր մղում բանակցային գործընթացում քաղաքական, դիվանագիտական, ռազմավարական ընկալելիության իր, այսպես ասած, պլատֆորմայից։ Ինքը Հայաստանի ներսում խփում էր այն գործիչների, այն կազմակերպությունների, գեներալների ուղղությամբ, որոնք անմիջականորեն ցանկացած նման հանդիպման շրջանակներում ապահովում էին Հայաստան-Ռուսաստան տանդեմի արկայությունը, երբևէ Ադրբեջանը չի զգացել, որ խոսում է միայնակ Հայաստանի Հանրապետության հետ, միշտ եղել է ռուսական գործոնը։ Եվ այդ բանակցային գործընթացներից առաջ, այսինքն ոչ թե խորհրդակցություն, դա փաստացի բանակցություն է եղել, որտեղ եղել է փաստաթուղթ, եղել է իր կողմից խոստումներ, եղել է իր կողմից վերելակային համաձայնվածություն, առանց մեզ համար որոշակի անվտանգային համակարգերի երաշխավորման, այսինքն ինքը ասել է ադրբեջանական կողմին, ինձ ժամանակ է պետք, որպեսզի ես հաշվեհարդար ունենամ այն խմբերի հետ, ովքեր քեզ այս քո դարդոտած ստատուս քվոյում են պահել, որտեղ ես աննախադեպ եմ, ժողովրդավար եմ, ես կարող եմ այնպես քո հետ բանակցել, որ բոլորի համար լավ լինի։ Դա նշանակում է, որ ինքը աբսոլյուտ չի գիտակցել ինչ բան է Արցախյան հակամարտություն, ես կարող եմ ասել, ինքը չի գիտակցել ինչ բան է հայրենիքը։ Եվ ասել է, որ շփման գծի վրա փոխադարձ հրաձգությունները կասեցվեն, ինքը դրանով ձեզ տվել է հերթական պիլուլյան, ինքը այսօր էլ պիլուլյա արտադրությամբ զբաղված տաբլետքի կա տալիս, սաղը ուտում ենք։ Դրա փոխարեն ինքը չի ասել Ադրբեջանին, ու եթե այդպես ենք պայմանավորվում, դու պետք է երաշխավորես, որ որևէ ձևով դու չես համալրելու քո ինժեներատեխնիկական հնարավորությունները առաջնագծով մեկ, որտեղ ինքը ռազմական գործից չի հասկանում։ Ինքը նույնիսկ ասացրել է ռազմական գործի հասկացողների լսելիությունը իր ողջ թիմով, դա լինի իր գրաված ազգային ժողով, թե իր գրաված կառավարությունը, սահմանադրական կարգի խախտմամբ իշխանափոխություն են իրանք արել։ Գունավոր, ամերիկյան, բրենդի, հիմար հեղափոխություն, առանց որևէ հայրենասիրական անվտանգային ենթատեքստ հաշվի առնելու։ Դրա հետ միասին, իր այդ բոլոր բանակցություններից առաջ, նա անպայման նվեր է մատուցել, կանխավ,
թուրքական կողմին։ Օրինակ, բանտում ընկճված նստած Մանվել Գրիգորյանի նկար։ Դա նշանակում է, որ ԿՊ-ն չի հասկանում ինչ է հայրենիքը։ Որտեվ դու, եթե գիտես կա մի գեներալ, ում անունից թուրքը փախնում է, դու չես նկարում, չես գցում հայկական ժամանակի էջին որպես նվեր Ալիևենց, ում դու համարում ես կիրթ ու գրագետ, ուզում ես իրականոջը չայ խմես մուղամ լսելով Շուշիում։ Բանակցային գործընթացներում, միջազգային գործընթացներում առհասարակ ընդհակառակը կողմերը, որպեսի մաքսիմալ վերցնեն մեկը մյուսից, իրեն կանխավ, ինչ որ նշաններ են ուղարկում, թե ինչ կարան իրանք վերցնեն, ինչ վնաս իրանք կարան տան։ Այսինքն, եթե դու գնում ես բանակցության որպես նշան, որ դու ոչ մի բան չես հանձնում, դու ոչ թե Մանվելի ընկճված նկար ես ցույց տալիս կամ Քոչարյանի դատական գործ կամ ոնց ես հապ կխայտարականում Խաչատուրով հետ բերելով, որ Խաչատուրովից թվերից Ադրբեջանը չի էլ փորձել հապկին մոտենալ առհասարակ, եւ մենք ունեցել ենք զենքի հոսք, որը մեր անվտանգային երաշխիքն է եղել, այլ դու ինչ է արել Նիկոլը, ինքը գնում է Լևոնի հետ կամ հանդիպում է, կամ չերեզեն մի հատ բան կար, մի հատ անասուն Վալոդիկա, ես չեմ կարում այս բառերը չասեմ, it's been 2 years, ես չեմ կարում այս բառերը չասեմ, ու այս գիշերը կուլմինացիան է այդ ամեն ինչի, այս գիշերը որոշվում մեր հայրենիքի ճակատագիրը, որի մասին ձեր թափանցիկագույն հայվանը ձեզ չի հավաքել հրապարակ, ինքը արտակարգ դրությանը ավելացրել է ռազմական դրություն, ավելացրել է ինքները դուք կամավոր նստեք տունը, դիմակի տակ նաև մի հատ իզալենտ այսենց քաշեք ձեր դեմքերին, բերաններին, փակվեք նստեք, փակեք ձեր ձեռքերը, կապեք, ոչինչ չգրեք, ու ինքը կատարում է այն առևտուրը, որ ինքը ասում էր, որ ինքը պետք է ամենաթափանցիկն է։ Սերժը վատնա ձեզնից թաքուն էր պահում, Քոչարյանը վատնա թաքուն էր պահում, իրանք ձեզ տանում էին, ձեզ մորթում էին, չգիտեմ ինչ էին անում 4 օր տևած պատերազմում։ Ես հիմա ասում եմ ինքը ինչ անում, Նվար ջան, ով որ ռադա անում, ես ուզում եմ տեսնեմ ովքեր են ռադանում։ Ես կարդացի կուսակցության անուններ, ինձ բնականաբար մի հատ աղջիկ գրում է, ինձ կարող եք ինձ նվաստիս ասել, ինչի եք ձեր ստատուսի մեջ գրում Հոիդայի մասին։ Ես կարող եմ ձեզ նվաստի ասել, ինչ գործ ունի Հոիդան նման հոդվածում, նման լեգեկատվության մեջ։ Ուզում եմ ձեր նվաստին ասել, դուք տեղեկացված եք ձեր կուսակցությունը ինչով է զբաղված, թե ես լայվերում պետք է ասեմ, հետո դուք մի 10 կիլոմետրանոց լավաշ գրեք, որպեսի բացատրեք, որ դուք ունեն սուպեր գենի, դիվանագիտության մագնատ, մագնիս, ձեր արևմտյան թև, արևելյան թևին հետ պաչիկ, չեմ գիտեր ինչ Փարիզ, քիչմը Բեյրութ, քիչմը Աթեն, քիչմը ասանք, Մոսկվա շատ զորավոր է եւ ասան գանանք, ու հանկարծ դուք նույն սենյակում եք հայտնվելու Հակի հետ, ինչը Լևոն Տեր-Պետրոսյանն է, ու ես եմ մեղավորը, ոչ թե ինչ որ դուք եք անում։ Где ваша красная карточка? Ինչի եք ինձ գրում։ Ինչի ձեր բյուրոին չեք գրում։ Դուք չեք այդ կուսակցության անդամ։ Ես observer եմ, ես վերլուծաբան եմ, ես որ կարդում եմ, վերլուծում եմ այդ անասունությունը։ Դու որ մեջն ես, պետք է լեյկոպլաստ է դիմակը հանես, հելնես զանգես այդ ձեր չգիտեմ ովքերին, ասես սուր եք գնում վաղը։ Որտեվ իրանք Ադրբեջանի վիճակ չեն քննարկում։ Իրանք քննարկում են այն փաստաթղթի մեջ երրորդ կետը, որի համար մեզ ռմբակոծում են հիմա, որի համար մենք արուն ենք թափում։ Իսկ եթե ինչի են այդ հլը շարունակում, չէ որ դա հրադադար է, այդ էլ ստատուսս կարդացեք։ Մենակ որ մենակ տենում եք ձեր կուսակցության անունը նոր եք կարդում, այդ սխալ է։ Այն մնացածներն է, որտեղ ձեր կուսակցության անունը չկա, դա պետք է կարդաք։ Որտեվ այս բոլորիս հայրենիքն է, մենակ ձերը չի, օքեյ, ու մենակ ձեր perception-ը չի։ Մենք էլ ենք մեր երկիրի սիրում, ոչ ձեր պես, մենք էլ մեր պես ենք սիրում, առանց կարիերիզմի, ոչ թե ինձնից գաս ինվորմացիա վերցնես, տանես ջոչերից դալաժի տանես, ջոչերը տեղյակ են ինձնից, don't worry։ Բանակցային գործընթացներում նա Լևոնի հետ է քննարկել, չերեզն Վլադիմիր Կարապետյանն անասունությունը։ Ինքը չի խոսել Քոչարյանի հետ, ինքը չի խոսել Սերժի հետ, 2 տարի այն անունները, որոնք Արցախյան բանակցություններում ուղակի չինական պատ էին կազմել ու Ադրբեջանը ոչ մի քայլ առաջ չէր շարժում, ինքը այդ պատը քանդել է, որտեվ իրան թվում էր ինքը այնքան աննախադեպ է, իր իսկ ընդունելով ինքը այնպիսի տեղեկությունների է տիրապետում, որը եթե ինքը հələ այն ժամանակ
բացահայտեր ու ուղարկեր ադրբեջանական ժողովրդին, ում հետ ինքը ուզում էր ուղիղ դիսկուսիա ունենալ, ապա այդ երկիրը ներսից կփլուզվեր։ Ինչի ես կարծում եմ պետական դավաճանության ակտը, որտեղ եթե դու կարաս քո թիվ 1 հակառակորդին ներսից քանդես փչացնես ու դու դա չես անում, նշանակում է դու վնաս ես տալիս իմ պետությանը։ Այդպես է սահմանադրությունը սահմանում պետական դավաճանության ակտը։ Այդ ես չեմ ասում, որտեղ ձեր կոկոլին չեմ սիրում։ Ձեր կոկոլը ինձ առիթ չի տալի, որ ես իրան սիրեմ, որպես ես իրան սիրեմ, ինքը պետքա սիրի իմ հայրենիքը, իմ պետությունը իր սահմանադրությամբ, իր անկախության առճակագրով։ Ինքը եթե չի սիրում, ես իրա տիրունանը ու ձեր հարիվ տիրունանն հետը։ Որտեղ 30 տարի թափած արունը ջուր չի։ Այս վերջին սեպտեմբերի 27-ից մինչև հիմա շարունակաբար թափվող արունը առավել եւս։ Ուղղ պետքա շատ զգոն լինեք։ Եթե դուք չունեք զգոնություն հրապարակում ապուշ ժպտալուց, դուք հիմա իրավունք չունեք։ Հիմա էլ ժպտացեք։ Ինչի չեք ժպտում հիմա։ Ան քաղաքն ինձ ժպտում չես պատկերացնի։ Օնո։ Ես պատկերացնում եմ, երբ որ այդ ժպիտը տեսա, երբ որ այդ հիպնոսը տեսա, այդ հիմար ժպիտը, ժպիտների քաղաք, ժպտացեք։ Սաղը սուկա մենակ ինքն է ժպտում, այդ այրա ժպիտի քաղաքը, դա պսիխոպաթկա է։ Ինչ գործ ունի ռազմական դաշտում, ռազմական գեներալների գաղտնի խորհրդակցություններում այդ կենթանին։ Թողել եք ներս, սխալը գործել եք։ Ով է նոր հարցազրույց։ Ոյ։ Հա չէ նորը չի, դա հա, այսօր շրջանառվում է։ Ինքդ քեզ պետքա խփի։ Հա, definitely։ Ու համեմատեք ընդ որում, համեմատեք ինքն էլ այդ նույն ալիքին տվել ինտերվյու։ Էդ էլ համեմատ։ Երկուսը դրեք, լսեք, մեկ նրան լսեք, մեկ նրան։ Ես ժամանակ չունեմ նստեմ իր այդ անկապությունները։ Մենք վաղուց անցել ենք այդ Ռուբիկոնը։ Որովհետև մենք վաղուց հանցել ենք այն Ռուբիկոնը, որտեղ մենք ոչ թե խոսում ենք ինչպես առաջնագծի երկայնքով դնել մոնիտորինգի համակարգեր, արբանյակային մոնիտորինգի չգիտեմ ինչեր, այլ այն փաստաթուղթը, որը վաղը ինքը վերջապես հիշել է արտախորհրդարանական ընդդիմությանը ու ճակերտավոր հրավիրում ազգային ժողով քննարկելու, դա ոչ թե ընդհանուր Ադրբեջանի հարձակումները ու չգիտեմ ինչերն են, այլ այն թուղթը, որի շուրջ ինքը տվել է, խոստում, ինքը խոստացել է, երբ որ դու բանակցային գործընթացում խոստանում ես, ոնց ես դու սիրում չէ խոսալ Նիկոլ, այս բաները յանում դու տենց էլի սովորել ես, սահուն հայերեն չես կարողանում խոսել, որովհետև քո հայերենը ստախոսության հայերեն է, օտարի այսինքն, ոչ հայերեն է, Երբ որ դու բանակցային գործընթացում, ինչու Ալիև այդպես խոսում այդ հարցազրույցում, որտեվ իրեն Նիկոլը խոստացել է։ 5 շրջան, չէ Նիկոլ։ Ու ժպտում էր քիթի տակից։ Երևի մտածում էր, հետո մի հատ շուլերություն կանես խոսխանձողական ու տակից դուրս կելնես։ Ու չեկավ, չէ։ Հա Թալիշից, որ արդեն Ադրբեջանի մոտ է ու մենակ այսօր չի Աննա ջան, այդ վաղուց սկզբից, երբ որ խուճուճ եղել է այնտեղ, եղել է Ջեբրայելի, Թալիշի, նաև Մարաղայի կորուստ է եղել։ Только մենակ արծրունը չի կարում ասի այդ բառերը, իր մոտ չի ստացվում։ Արծրունին էլ է լեյկոպլաստ այսինքն քաշած է, մասկեն հետը, ձեռներն էլ հետը, ոչ տկտկացնող նայեք, դուք թվերը լսել եք, ինչ թվեր են իրանք ասում։ Որտեվ խուճուճը գնացել է կռվի, խուճուճը ոչ ծառայած, ոչ հասկանում է ռազմագիտությունից, խուճուճի ամբողջ բզիկը սաղ կյանքի, ոնց վնաս տա Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ընտանիքներին։ Խուճուճի տերերը իրան տենց են պրոգրամիրովկա արել։ Ինքը պսիխոպաթկա է։ Այն ազգը, որը թողնում է ռազմի գործից չհասկացող պատահական կնոջը մտնել ռազմական գեներալների գրասենյակ Արցախում, երբ որ գնում են ակտիվ կռիվներ ու խոսել ռազմական գործողությունների ուղղության մասին ու թույլ չտալ, որ Արայիկ Հարությունյանը եւ ներկայիս գեներալիտետը Ջալալը Հարությունյան նստեն իրենց արցախցի
թե Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, Նիտալի Բալասանյանի, Լևոն Մնացականյանի, Արշավիր Ղարամյանի, Սամվել Կարապետյանի, մյուսների հետ եւ իրենք իրենց իմացած ձևով ինչպես որ Արցախը գիտեն, իրենք գրոհը կազմակերպեն, այդ ժամանակից դուք իմացեք դրանք շրջաններ են, որոնք իրանք իտո պատրաստ են տալու ու էտա թղթի վրա ու էտա պատճառը, որ խուճուճը իր այդ անասնագոմ ազգային ժողովով իրանց արևին իրանց շուստրիությամբ ինքը դե շատ թափանցիկ մեդիագրագետ տիկինա չէ, երկրի թիվ 1 թափանցիկ, թիվ 1 մեդիագրագետ, ամենաժողովրդավար, խոսքի աննախադեպ ազատություն, երբևիցե որ Հայաստանը չի տեսել այդ խուճուճն ա բերել, այ այդ կենթանին, սաղ այդ բերանները փակել ա ու այս գիշեր արդեն գնացել է մեր ԱԳՆ պատվիրակությունը, որ վաղ այդ թուղթը դեմները դնեն, որ այս երկու աննասունները այդ իրաց թազա ներկած սամալյոտով այդ պատրաստությունից հետո թռնեն Փարիզ կամ Ժնև ու այդ նասատին, որը այսօր այդ տենց ինտերվյու է տվել ու տենց լոքշի մեջ խոսացել է, որտեվ գիտի ինչ է սպասվում, դնելու է ստորագրի, ինչից հետո կարող է տազիկները ընենց ոգևորվեն, որ ձեր կոկոլին Նոբելյան մրցանակ տան, բայց իրանք այդ 5 շրջանով չեն սահմանափակվելու, իրանք առաջ են գնալու, որտեվ թուրքը նստուպա է, թուրքը ոչ միտեղ չի կանգնում։ Ու ռուսն ու պարսիկը ձեր սեթևեթանքներին սպասելու, ձեր թավիշի անասունություններին սպասելու ժամանակ չունեն ու թքած ունեն։ Ոնց որ ծխին վալում չէին սպասում, թե վրացի ժողովուրդը երբ է ուշքի գալու, կամ Ղրիմում, Դոնբասում, Լուգանսկում չէին սպասում, թե երբ է ուկրաինացի ժողովուրդը ուշքի գալու, չեն սպասում։ Որտեւ նրանք իրենց առաջնային խնդիրը իրենց երկրի անվտանգությունը ապահովելն է։ Եթե դու իրենց ռազմական դաշնակից պետություն ուղեղը թափում է, պլասկաստոպ անասունին բերում ես իշխանության, ու դու անընդհատ ապաշխարա իրան անպատվում ես ԱՌԺԴ-ով իրա Գազպրոմով, դու նստեցնում ես Ռոբերտ Քոչարյանին, դու շարունակաբար ամեն բանակցային, ամեն հանդիպումից առաջ նստեցնում ես Քոչարյան, դու նկարում ես, դու ռասկրուտկա ես անում այդ նկարները, դու ցույց ես տալիս Սերժ Սարգսյան, որը ուղակի սենց հոգեբանական ծանր վիճակում է, որտեվ իր կադրերից մեկին դու բերել ես իբր թե ինքնասպանության փուլի ես հասցրել, հա, Կուտոյանի մասին է խոսքս, դու գեներալներ ես խփում, դու կեղծ պատմություններ ես սարքում ու սա ժողովուրդ ժպտում է, ժպիտների քաղաք, վաղը եւ որ կհանձնի կստորագրի ժպտալու եք, մենակ կյանքի խոսքի անասուններն են ժպտալու, որտեղ իրանք պրինցիպի այդ անասուն տեղը որ մտնում են բանի պես է, ամերիկյան Պինոկիոյի մուլտիկը որ կա, Կարաբաս Բարաբասի Դիսնեյլանդը մտնում են, տենց հաշիշը քաշում են, ակաշները այսպես էշի պես աճում է, բերաններից խրխրոց է գալի, բայց վեճ ժպտում են։ Կարաբաս Բարաբասը ձեր անասուն տերտերն է, որ ձեզ ասել է, որ ինքը հայ առաքելական եկեղեցու հետ կարա նույն բոյի քայլ գցի։ Ու դուք այդ քայլ արել եք, դուք իմ երկրին կատաստրոֆա եք բերել, ես ձեր տիրոջ մերը հանուն 2 կոպեկ փողի ու անասուն պոպուլարիստական ինչպես անասուն եզական ու դրա համար դուք պատասխան պետք տաք ու եկաք հասակ նարեկացի մերժելու։ Այդտեղ Աստված ասեց, այ ես ձեր տիրում մայրիկը Նարեկացի ստեղծած ազգ, նարեկացու մաման են բանից առավոտի տիրիկում, հələ Սևերին նայի, ոնց թե, հա ինչ անենք իմ 8 տարեկան երեխան չի ուզում նարեկացի, այս անասունություններով, իրար, ուտել, չէ խոճուճ, սառը քաղաքացիական պատերազմ, գիրես խիա սառը, որտև գիտենք, որ դեմներս դեբիլ է կանգնած, իսկ հետևը սահմանն է, Քանի անգամ, քանի այդ լայվ եմ արել, սահմանից այն կողմ թուրքն է, դու քանի այդ ռոլիկ ես իմ դեմ պատվիրել, որ ինձ հանեն գիժ, ինձ հանեն չգիտեմ ինչ, խիա թուրքերից խոսում, ով ասե թուրքը գալու է, խիա Սիրիայից հիշում ես? Քո անասնագոմ զոմբի մասսան անգրագետ է, քո լոսերից մինչև Հայաստան, նստի իմ ռոլիկներից ինչ-որ կլիպները, որ կտրել ես տվեն, նստի ինչ-որ խնդում եք հիմա, խնդացեք, Որտև ուրիշի ամուսինները, ուրիշի տղաները, ուրիշի եղբայրները, ուրիշի զավակները ճակատում են ու իրենց ամեն քայլը, որ իրանք այդ կռվի դաշտում անում են, այդ ամեն քայլին իրանք արած, այդ արկերի, այդ դրոնների, այդ ամեն անմարդկային զենքերի տակ, որով դու ամեն վարքյան խոչընդոտում ես, այնց բաներ է հայտ գալու Խոչընդոտում ես, որ մենք ճիշտ ձևով ռազմական ամբողջ օժանդակությունը սփյուռքը պատրաստի, այլ դու դրանից սարքել ես մի հատ անասուն բարեգործական ֆեյերվերկ, յանը բանակին տրուսիկ մայկայից բացի նասկի է պետք ասկա է, զենք է պետք է անասուն, այն ասունի կնիկ, զենք է պետք, զենք, լուր
լուրջ զենք, ու մեր տղեկ այդ անմարդկային զենքերի տակ քայլելով հերոսություններ են անում։ Ու մենք զոհեր ենք տալի, դու դաշը չես թողում զոհերից խոսան աննասունի հայվան։ Իրանց ամեն քայլին մենք պետք է տեր կանգնենք։ Մենք պետք է իրանց ասենք ով է իրան շուլերություն անում։ Ու եկել ես քաղաք դավաճան ես մանգալի։ Թիվ 1 դավաճանը դու ես այն մատի անիկդոտ։ Դե բա Նիկոլ, ոտդ գազին թող, հետ չկայն ես։ Ով է քեզ խորհուրդ տալի, Սյամոն, մեկ էլ Սյամոյի խորհուրդ տար։ Քո նման ահաբեկիչ ինչ տերորիստ կա անասուն կենթանի ես դու։ Ուրիշի կյանքերի հաշվին արա դու ուզում ես քաղաքական աթոռ բռնես։ Մարդուդ հալը հալ չի այսօր ասում են։ Հալ չի վրան հալ չկա այդ անասունի։ Դու ո՞նց ես սա կոծկելու, հասկացանք, այն գունավոր անասունության ժամանակ հելարաս իր ամբողջ աշխարհը մեզ հետ է։ Վարչուստյան անգլերեն չգիտի, ֆրանսերեն չգիտի։ Ես գիտեմ, ես եմ տանջվում, ես եմ լացը լնում, երբ որ քո մարդը Սանկտ Պետերբուրգում ասում է գեոպոլիտիկայով չեմ զբաղվելու, որտեղ ոչ մեկի շահ չի բերում։ Հիմա գեոպոլիտիկան մարդով տնենց է զբաղվել, ռոժից չգիտեմ ինչ է թափում։ Կոնկրետ այս պահի դրությամբ էլ է զբաղվում հենց հիմա ցավից տառապում է, տաբլետկեքի դոզան ավելացրու։ Վարդուշտային ընդ կարած խափես։ Աս աղջիկը սուտ ասում, մարդը սնենց անգլերեն է խոսում։ Շեքսպիրը գերեզմանից հելնում ծափահարում մեջնում է ներքև գերեզման, ընդ ասում ես ինձ անգլերեն սաղ կյանք չեմ լսել։ Okay, խափի այդ ժամանակ։ Հիմի Վարդուշտյայի տղեն, մարդը, հերը, փեսեն, չգիտեմ։ Հարևանի տղեն, որ սաղ կյանք իր տունը մեծացե տոլբա եկեր է։ Հիմի ճակատում են անասուն։ Դու ի՞նչն ես կոծկում։ Մի ասեք Ջեբրայելը հանձնվել է, մի ասեք Թալիշը հանձնվել է, այդ երբ է թուրքը ին վրա գժացել ռոլիկներ ցույց տալով, որ ես արդեն գրավել եմ։ Հել հիմա լայվ մտի մարդը տասա հեսա Ջեբրայելը վերցրել ենք, հել հիմա ավտոն նստի հես դու։ Իչի գնանդե։ Գնա Թալիշում նկարվի ինձ ուղարկի։ Գնա լայվ մտի, ժպտա մի հատ ժպիտների Թալիշ մի հատ նկարվի։ Ես Թալիշը տեսել եմ ոնց են սարքել։ Ու ես տեսել եմ դու ոնց ես քո օխլոսին Արցախցու դեմ հանում, այդ թարախ նախանց կենթանի աննասուն, էլ չեմ կարում ես դրա մասին չխոսամ, օրս արև։ Թալիշը վերակառուցել էին, տները, դպրոցները, սաղ, ու այդ սրա օխլոս աննասուն մասան իրա դմդմփու, իրա վարդուշները, մարշուտ կեքի մեջ ասում է, բա դրանց նայեք, բա լավ էր, որ Արցախը Շվեյցարիա են սարքե, и то, что լավ արայ դեպիլ աննասուն, հայվան որ յանից թուրքը նայի, Հայաստանը պետք է Շվեյցարիա ալնի, ու թող խոճուճը Վարդուշտյայի 11-րդ հարգի լիֆտ չունեցող, որտեվ Հայկոն չի անցկացրել, Զիբիլի հոտից թաղած, որտեվ Հայկոն Զիբիլը չի թափել, կվարտիրան թող սարքի Շվեյցարիա։ Հայ կռիշը ապրի, փենթխաուս թող սարքի, այդ բառն է սովորի ինչա։ Թող իր կանադական տների նկարները գցի սաղըտ նայեք։ Չես կարա ազգ, ատես քո գեներալին, քո ղեկավարին, ու այսպես չլնի։ Գնա անդե հիմա ինձ ցույց տուր, ես ընդ տեսել եմ շեն, տները, շենքերը, ես ընդ տեսել եմ պուճուր երեխեք ուրախ, որ իրանց դպրոց է բացվել, ու ինչ սիրուն է իրանց դպրոցը։ Սաղ կյանք Ղարաբաղցի ես նախանձել, այ աննասուն կենթանի։ Ու ինչ խաղեր է տալի, ինքը գնում է անդե, տիպը միասնականություն, բոլորս հեշթագ, հաղթելու ենք, այսյան սաղին լսում եմ, դաժե ինձ ես լսել, Քիսոյին անել ես, Պողոսներն ես, գծացել ես, գնա Վաշինգտոն սանկցիա բեր, հա, շաս, Քիսոնել միշնորդ է գծե, որ հետս կապնվեն, ասեն իրավաբանորեն էդ ոնց ենք անում, մեռնելու եք դուք, արա, մեռնելիք եք իսկապես արևմտահայերն ասած, որտեվ չեն կարա դաշնակցության ու հայկական կոմիտեին դիմեն, որտեվ սաղին հարամել են, եկեղեցուն է չեն կարա դիմեն, սաղին հարամել են, ես է իրանց աշկի հարիվն եմ յանում, թե դուք դեբիլ չեք արա, գնա նկարվի Թալիշում կյանք, իս ցույց տուր էդ երեխեքի սիրած դպրոցը, հենց հիմա, բան մի ասա, ռոլիկներին վրա որ սարքել էիր, որ էջս չգան, հենց Արցախից եկար տեսար քանի հոգի անային, որտեվ ոչ թե ես եմ, այլ որտեվ այն որ ես բացատրում եի, տենց էլ եղել է ու ցանկացած փորձագետ այդ կբացատրի։ Իրավաբանները խոսում էին, որ դու կեղծ օրակարգ ես տալիս սահմանադրական դատարանի ճգնաժամի մասին։ Փաստաբանները, որ քո մարդ ու անասուն հետույք այդ որ հա քորա գալիս, այդ են պաշտպանել, անընդհատ հարցազրույցներ են տալիս ու խոսում էին խայտարակությունը, որով դու ինքդ անձամբ կառավարում ես Քոչարյանի դեմ դատավարությունը։
կամ ինչ որ մարդու եք բռնում ստորացնում, որ Սերժ Սարգսյանի դեմ ինչ որ ապուշություն տա, որովհետև մարդը պետք է գնա բանակցի Ալիևի հետ, ու դու յանում թե, քանի որ շատ խաղաղասեր ես, պետքա բանակցային գործընթացում իրան նվեր տաս։ Դու այնքան անասուն ես, դու այնքան չգիտես ինչ բան է միջազգային հարաբերություններ, բանակցություններ, դիվանագիտական մոտեցում, որ դաժե քթի տակ ելնելով, հա? Թուրքիան, որ Հունաստանից անդադ ինչ որ բան է պոկում, ինքը Հյուսիսային Կիպրոսը անդադ բռնած, այսինքն որ վերքը ցավա։ Բանակցելուց ամեն անգամ բանակցելուց առաջ դիմացինի հետ վերք են պահում մոտները, չեն թողում այդ վերքը լավանա, ու բանակցությունը ինչքան սրանա, այնքան ավելի շատ աղ են լցնում մտե։ Դու ասում ես, չէ, Ալիև ջան, ցավում ո կյանքս։ Հեսա սպասի մի հատ անձամբ լպստեմ, մի հատ մաքրեմ այս ավիշը հանեմ, ուտեմ, ինչ լավն է Թուրքի ավիշը, մի հատ սենց կարեմ, մի հատ սենց լեյկոպլաստը վրան սենց դնեմ անձամբ, ծնկաչոք կոդեմ, քո թիմում են, չէ, Թրքի առաջ խոնարհվող անասունները։ Դու ես չէ, այդ ամեն ինչ ար, այդ ես չեմ ասել, ես ասել եմ թուրքը թշնամի է, չէ, դու հիմա եկել ես ուզում ես ասես, որ մենք սխալ ենք, դու ճիշտ, շուռ ես տալի, որ բոլորը ծրվեն են հանգամանքից, որ կա փաստաթուղթ, որը վերաբերում է Լավրովի այն ուժ գիշերվա, այն որ սաղ ազգը սպասում էր ծննդատան պես, երրորդ կետը, անցնեն առարկայական քննարկումների ու այդ ինտերվյուն Ալիևի ասում է որն է, խնդրու առարկան որն է, ինչ են իրեն խոստացել, որտեղ որ գնում ես բանակցության խոստանում ես, քեզ նվեր են տալիս հետը, նվերներ են ուղարկում, չէ խուճուճ, օրինակ տղեկ քանի ծառայում է, իր գլխին բան չի եղել, չէ, հիմա ուրիշի տղեկին է կատարվում, չէ կյանք, կայֆա, չէ, նվերներ էր տալիս, այս նվերի շարունակությունն է, ու հիմա որ անդառնալի են սարքել, հա, ինքը սարքում է տենց միավորման, բան, միաբանվածություն, ջաջերը հավաքվում գնում են, իրանց իմացածը անեն, հողը պաշտպանեն։ Հելնում ասում է, չէ, Թալիշը Ջեբրայելը գնում են, հիմա այս անասունը այս որ գնալու է ստորագրի, հետո հելնելու է, ասի նախկիններն են մեղավոր։ Ինքը եկավ նենց արեց, որ այդ դիրքը թողեց, ասեց անասունություններ։ Ինտրիգներ, դեղին մամուլը մտել է պատերազմի դաշտ։ Ու հիմա անդառնալի է, այն որ պետք է ստորագրես անասուն եզը, բանակցային process-ում դու խոստանում ես, ուրեմն պետք է անես, դրա համար Սերժը չէր խոստանում, Քոչարյանը չէր խոստանում, շատ լուրջ, շատ հատիկ ընտրում էին բառերը, ու ոչ թե անձամբ, ոչ թե միանձնյա, ամբողջական թիմեր, միշտ կտեսնեիք թիմերը, ինչպիսի մարդիկ են ազգային ժողովը իր դիրքում, նախարարությունները իրանց կողմ, պաշտպանության նախարարությունը, Այս ինչ է սարքել ես արծրունից, արա, հատիկ ընենց բարեր, որ ոչ մի ձև թուրքը չեր կարում կպներ, պրիչոմ սաղ կյանք թուրքի մտածողությունը հասկացող մարդիկ, դուք պրինցիպը անհասկացողներ եք, не то что թուրքի ուղեղ, դուք վապշե բան չեք հասկանում մարդու կնիկ, ձեզ տեքստերը գրել է քոր անասուն ու իրա չգիտեմ են շոշափուկներից բաղկացած անասունությունները Հայաստանում, որ սրաներա վրա կեղտ գրեք, փող աշխատեք, սով շատկեք, չէ? Մենակ այդ գիտես, ուրիշ բան չգիտես։ Ինձ լրիվ են ագրավի անեկդոտնա, ինձ բախտի բերմամ թե պատահում, մի կտոր պանիր է բերաները տնգել, Արցախից սարքել ես մի կտոր պանիր, ու շարը քցի, ասի իրանք են մեղավոր, որ ես հողերը սենց եղավ, սաղ ընդդիմության տղեկը բնականաբար, սաղով հելնում գնում են ճակատ, իր անասում լակոտակրատյան, իր դեբիլ անասում կպայով վերենգած քաղաքում, բերում հասցնում են այս թուղթը յուվիլիրնի սարքում են, իրանց խաղաղա չգիտեմ ինչ է, որ իրանց շեֆ անասում պլասկաստոպը, Գարբաչովի պես ինչ-որ մի հատ բան ստանա, Նոբելյան, տազիկները իրան տենց առաջադրեն Նոբելյանի մրցանակակիր որպես, կանդիդատ, Սպարտայի թագավորին Աթենքից Սուրհանդակ էր եկել, նստած պատմում է, ինչքան լավն է Սպարտան, Են էլ ասում ես գիտեմ իմ երկիրը լավն է կյանք, դու ես իմ երկրի գովքան, դու հլը քո երկրից խոսա, ջոգիր ինչ եմ ասում, դու ոչ բանակցել գիտես, դու ոչ ռազմական գործ գիտես, ձեր սաղ թիմը գտնվում է անգլո-ամերիկյան և իսրայելյան հետախուզական ծառայությունների, դիվանագիտական ծառայությունների տնօրինության տակ, որպես իմ երկիրը նատոյին
ծախվի։ Ու դուք քանի որ 2 տարեկանի ուղեղ ունեք, ձեզ թվում է մուլտիկի պես է, կինոյի տղա եք դուք։ Դուք դառնում եք Գարբաչով, հա? Այսինքն թուրքն է քեզ, հա? Ուրիշ երկրի քաղաքացին քեզ սարքում է իր համար Նոբելի եսիմինչ, չէ, որ դուք խաղաղասիրության ղուշ եք, դրա համար անդադ քո մարդը ջարդած պլաստինկի պես անընդհատ կրկնում էր։ Ես անգամ իմ երկրում մեծ վտանգի տակ ինքս ինձ դրեցի, որովհետև այն ինչ որ ես ասում էի, այդ հասարակությունը երբեք չէր լսել։ Իմ ասած աննախադեպ բանաձև էր, լուծում, որ ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, այսինքն դա այն գիծն է, որը Նոբելյան խաղաղության մրցանակակիրները ժողովուրդ ջան CV-ի մեջ գրած է, ասել է մի հատ եզություն, որ իրանց առաջ ոչ մեկ չի ասել։ Խոսքի Գարբաչովը հելել է, ասել է պերիստրոյկա գլասնից երկիրը քանդում են, ով ինչ ուզում է ասի, որտե ուզում է ասի, ուզում ես հրապարակում, ուզում ես տուալետում, հա, այսի երևի տես տուալետից մնացած բան է, էդիշն է այս կոկոլը, փողոցներում, տրամվայից իջնում ես, տրոլեյբուսից իջնում ես, անձամբ էր օրինակ ծառայում, հիշում եք, հրապարակներում բան, գոհ չէր անում երկրում, ստեղծում էր product deficit, դեֆիցիտը ստեղծում էր բան, որ ուրիշ երկրներն են իրան գովում, ինքը իր երկրում իրան գովացող չունի, երկիրը ինչքան քանդում, այնքան Թետչերն ու Ռեյգանը սրան ավելի են գովում, ինչքան ավելի է գովում, գալիս է ժողովրդի հետ հանդիպման, ասում են սոված ենք, բուժում չկա, դեղ չկա, էս չկա, են չկա, ասում է Zato Time-ի մագազինը իմ նկարը դրել, ասում է я политик года։ Ոնց կարա ինձ այդպես բան ասեք։ Հիմա 90-ն է։ Ու հիմա սիրուն յուվելիրնի սարքը պրծել են այդ թուղթը, պատրաստ է, պատվիրակությունը թռել է Մոսկվա, վաղ դեմներն են դնելու, ծրծամը դրած է, վсё։ Քանի որ խոստացել ես, պետք է անես։ Դրա համար է սաղ ձյաձերը մեկուսացում, ոչ թե որտեվ դուք սոցիալ-տնտեսական անարդարություն ու հիմա էլ եթե այդ իբրև թե համաձայնվեք, թուրքը չի կանգնելու այդ 5 շրջանում, թուրքը փապոլնում ու շարունակելու է, թուրքը Իդլիբում, Աֆրինում շարունակում է, այս պահի դրությամբ որ խոսում եմ, շարունակում է, ռուսել է խփում, ռուսական ավիաբազայել է խփում, ինչ ուզում խփում է։ Դրա համար ստատուս քվոն պահում ես, որտեղ անասունությունները չգա, այս երկուսը քանդել են դա։ Հիմա ինչ են անում, եկել է հասել այդ պահը, որ պետք է ստորագրվի, վդրոք հիշել են, որ կա ընդդիմություն, վդրոք հիշել են, որ կա արտախորհրդարանական ընդդիմություն, այն Զավենիչի անասունությունը ռադարեք, այն քաղաքացի որոշում, հայվաններ եք արա, ռադարեք, Մարուկյանը արտախորհրդարանական չի ռադեղացավ պրինցիպ է, Հանրապետական հույդը։ Սրանք պալոգիկ է, իրանք չպետք է գնան։ Ով որ գնաց, ով որ մասնակցություն է բերում այս process-ում, դաժե ԿՊ-ի անասունները, բոլորը հայրենիքի դավաճան են։ Անկախ նրանից դուք կարաք հետո հոդվածներ գրեք, կարաք սաղ երկիրը վերածեք դեղին մամլոմիջոցի, вообще նորմալ մամլոմիջոց չլինի։ Կարաք քաղաքացիներին պարտադրեք իրանք անձամբ մասկայի տեղը, հատուկ special edition, բան կանեք special sense լեյկոպլաշ շատ, այն որ sense մեկին գերի ես վերցնում, առևանգում ես կինոներում բան այդ ամերիկյան, կամ ամերիկացիք, որ իրաքցիներին վերցնում են Աբու Ղրայբ էին գցում, այդ են սև հատուկ իզալենտ ունեն մարդկանց դեմքերի համար, որ մաքսիմալ ցավ է պատճառում։ Ամբողջ դեմքին, լեյկոպլաստի վրա կգրեք, ես միայն սիրում եմ իմ սրտի վարչապետին, ինքը Հիսուսը, իրակինը փրկիչը, այտենց իրանք այսպես խփեներեսներին դուզ գան մանգան, դա չի փոխում են հանգամանքը, որ դուք դավաճան եք, որ դուք հանձնել եք, այն ինչը որ ձերը չի, ինչը որ դուք չեք կռվել, դուք հանուն ոչնչի եք այս ամեն ինչը արել, ուրիշը այս պահի դրությամբ նույնիսկ կռվում է, զոհվում է, հանուն մայր հայրենիքի Բայց խոճուճը մայր հայրենիք չունի, ինքը անմայր հայրենիք է, իրակարծիքով ինքն է աշխարի մայրը, բան, Տիրեզա, մայր Տիրեզա է, տոլի չգիտեմ ընդ Դիանա է, տոլի գրողու ձի ես պրոստը, ձինել է տենց կոմպլիմենտ քեզ վապշետը։ Ու իրանք հանցակիցների են ստեղծում, տիպը մենք մենակ չենք, այսինքն 2 տարի ոչ մեկի չեն լսում, սաղի կնոպկեքը անջատում են, սաղի բերանները փակում են, սաղի վրա ինչ անասունություն ասես չեն ասում, Որտեւ ինպես մարդիկ ասում են ախպեր ջան, ձև ունեք, որ այդ հողերը չի գնում։ No, իրանք բնում են ազատություն ռադիոկայան, Civilnet, մենակ են մարդիկ պետք է խոսան, աննասուններ, ինչ որ դանչիկ, ինչ որ չգիտեմ, Կարպիս Փաշյան, ինչ որ աննասուններ էլի, որ իրանք օրակարգին ծառայեն։
Իրանց մեսիջը տանեն։ Կողքից է դապահող կյանքի խոսքին պատկանող զվյոզդիչկեք կան, չդերասաններ են, տենց բան մենք մեր հայրենիքի համար անենց հաշթագներ կստեղծենք, անենց պլակատներ, պոստերներ ստեղ կմտնենք Yandex, էս կսխմենք, էնի տենց ստեղ էս կլիկի վրա 2 ցենտ կգա, սենց անասունություններով ազբաղված, որտեվ իրանք տենց որ անում են, իրանց թվում է իրանք Եվրոպա են դառնում, ժողովրդավարություն են դառնում, պրադվինիտի երկիր են դառնում, no։ Երկիր ինչքան իր արմատներին մոտ է մնում, այնքան ինքը կարա ավելի առաջ գնա։ Այդպես է քաղաքագիտությունը ասում, ես գիտեմ, որ տենց բեմի վրա ձեր ծամածրվելու հետ աղերս չունի իմ ասածը, բայց ես իմ մասնագիտությանը տեր եմ, ես այդ ասում եմ, դուք ձեր մասնագիտությանը տեր ելնելով ծաղրաձույություն եք անում այդ ալիքներում ու այդ փաթեթը վաճառում եք, որ եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ ըլնի, դուք սա պարտություն չեք համարելու, դուք ասելու եք, բենամուկի մեծ աստված, բոլոր նրան ասել, հա, հողերը հանձնելա, ով կարար հայոց պատմության մեջ հող հələ մի հատ հիշեք, իսկապես աննախադեպ մեկն է, ոնց կարելի է իրան անուն կպցնել, ոնց կարելի է այս հանգամանքի մասին կրիտիկայով խոսող մարդուն ջղայնիկ չդնել, անպայման պետք է ոնց կարելի ասել, ում շունն է Նիկոլը, որ հողերը հանձնի, չի կարելի չէ սենց բաներ ասել, արգելված է Զոմբիների ուղեղներում սենց բաներ արգելված, որտեվ զոմբին հայրենիք չունի, զոմբին գնում է Նիկոլի էջ ու գրում է ջուջուլակերության բոլոր կամասուտրայի օրենքների մասին, էդ է իր սահմանադրությունը, ինքը չունի պետություն, ինքը անասունն է դաժե գոյատևման բնազդ ունի, զոմբին պրոստ զոմբի է։ Ու հիմա ինքը ասում է, հիմա դուք, եկեք ես իմ հանցագործությունը, որ արել եմ, սաղ տեր եղեք իմ հետ միասին, ով որ ատեմ մտավ վաղը, դրանք տերեն այս պետական դավաճանությանը, այդ ստիգման ձեր վրա է մնալու, ուզում է ես այսքան տարվա կուսակցությունը լնեք, ուզում է դուք տված լինեք հայրենիքիր ես ինչը և են ինչը, և գրողուսև ցավը և ջանդամը, okay? Դուք դավաճանեք, հետիլ մի կողմ, հարցի մյուս կողմը էնա, որ դաժե եթե դու տուպիցա անասուն ես եղել ու տենց գունավոր կտերով բաներով հելել եկել ես ու հետո ես ջոգել ինչա կատա ես սաղ ինչա, որ դու սխալ էիր ինքը ճիշտ էր, որտև ես Արցախից ես սաղ, դե ասում եմ ինչ ալնելու, Արաքսիա ջան կրես որ սենց եմ խոսում, ցավը տանեմ, ասում եմ ինչ պտի լինի, ինչ ալնելու, են գենշտաբը, որը ես անասունին չի հեռացնում, են ընդդիմությունը, որը ես անասունի հետ մտնում է այդ սենյակը, Են կպայականը, որը ընդունում է, որ իրան գնան այդ թուղթը ստորագրեն, են պնա չգիտեմ ինչը Արցախում, որը այդ բպրեջի խուճուշներից չի բռնում, չի լարում դուս, և այլն, այդ սաղ պետական դավաճանություն է դառնում։ Ես ուրիշ բան չունեմ ասելու, ես չգիտեմ ուրիշ ինչ անեմ, որտև դուք Երևանում փակված նստած եք ձեր տները, ոչ մեկը տեղից չի շարժում, նշանակում է ձեզ օքեյ է որ սենց լինի, դուք օքեյ եք որ սենց անեն ձեզ։ Այն ազգը, որը իր ազգայինի համար չի կռվում, հասկանում եք, դուք հրաժարվեցիք այնքան բաների, եկավ հասավ ստեղ, դուք ցույցերի չեք գնում, այս չեք անում, այն չեք անում, չեմ ուզում հետ գնամ դրան, ես ես ասում եմ, այս գիշեր հետ ալնելու, պատրաստում են, մինչև ամսի 18 դեմներն են գցելու, ասեն դե արի ստորագրի, ինքն էլ իրան հերոսի կոչում է ուզում տա, բայց դավաճան ալնելու, ճիշտ ձևը այն է, որ ինքը եթե հասկանում է, որ իրան օգտագործում գցում են ենյան, ինքը կարա լինի Պաբլո Ներուդա, ինքը կարա լինի հրաժարական եմ տալիս, ինքը կարա իր խուճուճ անասունին ասի արա դե զատկնիս էլ իսկականից, սաղ ազգի բերանի իզալենտ դնելու տեղ, կնգատ բերանին այդ իզալենտը դիր, անա տուպից է ինքը բան չի հասկանում, ձեր սաղ ցեղին, սաղ ազգը անիծելու է մինչև ուղնուցուցը ոնց որ մինչև մա վասակսյունին անիծում, սաղ ցեղին, տակից դուս չեք գալու, քո խուճուճը չունի են մարքեթինգի բանը, Genius-ը, որ ալամ կյանք ու ինքը եթե ունենար ինքը ոչ մեկի բերանը չէր փակի, որտեվ ինչքան է մարքեթինգ անես, հասկանում ես, если колбаса не докторская, ուվրից յուղա թափում, ուվրից կեղտա թափում, հոտացա, չես կարա ճխտես մարդկանց բերանը։ Դաժե որ ստիպես ուտեն, իրան գիտեմ, որ է դոկտորսկայա չի, իրան գիտեմ, որ դա դավաճանություն է, հասկանում ես։ Դու պետք է հրաժարական տաս։ Դու պետք է կանչես բոլորին, ասես ես հրաժարական եմ դնում, ես չեմ ելնելու այն մարդը, ով որ ես հողը հանձնում է, ով կարա ալնի, ու թող ոչ մեկ չլնի, ու ալամ աշխարհին ասես ես չեմ կարում ախպեր։ Բելգիայում եղել է էտապ 586 օր, չի եղել վարչապետ, չի եղել, որտեղ ֆեդերացիան քիչ էր մնում փլուզվեր։
Մի հատ տենց Արմեն Սահակյանի պես մի հատ թակավոր ընդ վերընկած է պալատում, հելնում էր ազգային տոներին, մի երկու հատ սիրուն ուղերձ սքերին նստում էր սաղեց սքում էր, հելնում էր պալատ, վсё, այսքան բան։ Ինքն իրան աշխատում էր այդ երկիրը, որտեղ Վալոնին բան էր անում, չէր ուզում անջատվել են վերևներից։ Հոլանդախոս մասը ֆրանսախոս մասի հետ հարկերի բաժանումը պրոբլեմ ուներ, ասում եմ ես վсё անջատվում եմ, ես հելաստուս չեմ կարում ես ձեր հետ, արա։ Մենք իրար չենք հասկանում։ Մի հատ էլ գերմանական պրովինցիական նստած ասում են երեխեք, давайте жить дружно։ Սրանք էլ ասում են, օքեյ, давайте жить дружно, բայց ես վարչապետ չեմ տալի։ Ոչ մեկ չէր ուզում վարչապետ լինել, որի օրոք ֆեդերացիան փլուզվում է, չեն կարում ախպեր։ Ու այդ դրա հետ զուգահեռ եվրոկառույցները քաղաքում աշխատում են, գործում են, как ни в чем не бывало։ Կրիզիսի մեջ ենք մենք։ Արժանապատվություն ունեցի, հպարտությունը չի աշխատում, սաղ վրետ խնդում են, այդ նշանակում է իմ ազգի վրա են խնդում, այ հայվան։ Մակրոնը քեզ բարի տեղ չի դնում, Մերկելը քեզ բարի տեղ չի, դու ոչ մի բան ես իրանք մենակ քո հետ խոսում են, որտեղ մեզ են խղճում, որտեղ մենք ենք գյուլի տակ, մեր երեխեքը, մեր տղեկը, մեր մարդիկ գյուլի տակ են արա։ Այդ երեխեքի շնորհիվ է, որ իրանք քեզ բարի տեղ են դրել, դու 2 տարի քեզ ունեցես, բայց քո կնգա անասուն ագահության պատճառով, ոչ մեկ քեզ բարի տեղ չի դնում։ Դու հիմա քո կնգա այդ անասունությունից ելնելով ազգին մատաղ ես անում, ինքը իրան բանը զգա, ինքը բան է, պրոստը, չի կարա զգա։ Դու վարչապետ չես դառնալու, մեխրի բան չես, գրողուսև ջանդամ չես, դա թրքական բան է, դա մերը չի։ Ուզում ես Գոլդա Մեյերը լինես, հել գնա Նետանյահուն պրոբլեմի մեջ է, իրան գահն կեցարա, գնա Իսրայել փողոց փակի, գնան դարի իրանց Գոլդա Մեյերը անասուն, թող մեզ հանգիստ արա։ Այդ են ձեր կուսակցությունները վաղը գնալու մասնակցեն, այդ եմ ձեզ ասում, ինձ մի գրեք, ձեր կուսակցություններին գրեք, որ կուսակցությանը որ պատկանում եք, ու այսօր ձեր տղեկը ճակատում են, դուք զանգեք ձեր բյուրոներին, ձեր չգիտեմ ինչերին, ասեք ես ուր ես էթում արա, 2 տարի մեզ չեն լսել, մեզ էս են արել, մեզ անպատվել են, մեզ ես ուր ես գնում։ Ինչ ունի ասելու Նիկոլը, որ պետք է գնաք ընդ դուրը փակեք, թող լայվ մտնի, ասի խեք գնում ընդ նստում նույն սենյակը։ ԼՏՊ-ն ու դաշնակցությունը նույն սենյակում, you're kidding me։ Հետո հելնեք ինձ բողոքեք, թե Լևոնի ադեն մեզի ասան գրին, լավ վրա, հետո ինչ ես նստել ես հետ այդ անասունություն ես անում Լևոնի։ Խեք նստում հետը, տերորիստի հետ նույն սենյակ նստում են, արա։ Քո հետ Ռուսաստանը չի ուզում խոսա, Մակրոնը ոչ մեկ չի ուզում հետդ խոսա։ Ու պատժում են մեզ, հասկանում ես, դու պետք է հելնես ռադլնես, հրաժարական տուր գնայս, միակ նայս բանն է, ես երբեք քո հետ սիրուն խոսացած չկամ, ես իմ սիրուն խոսքն է քեզ ուղված։ Մոտավորապես այս նույն էմոցիաները Մակրոնը ունի քո հանդեպ կյանք, ջոգել ես դա, դու ջոգել ես, չէ, որտեվ ես ջոգել եմ։ Սա Եվրոպա ջոգել է, что ты не рукопожатный։ Ասենք խոսքի Մակրոնը խոսում է ստեի Միցոտակիսի հետ, հետո դրանից հետո դու ես տրուպկի մեջ զնգացնում, ինքը զզվանքից մեռնում է տրուպկին կպնելուց։ Որտեվ դու չես հասկանում դիվանագիտություն, դու չես հասկանում աշխարհում ինչ է կատարվում։ Ֆրանսիան ինչով է զբաղված Լիբանանում, ու դա ինչով է նպաստելու Հայաստանի բարօրությանը։ Դու թքած ունես։ Սա քո աննախադեպի մասին պետք է ինչ էիր ասում էր աշխարհը պետք է համակերպվի, որ դու Հայաստանում իրավիճակ ես փոխել։ Really? Does it look like համակերպվել? Դեղին մամուլը դուս է գալիս միջազգային բեմահարթակ, կլեոզնիկություն անես, Թուրքիա Ռուսաստան պատերազմ էր ուզում հրահրել, քո այդ անասուն պստիկ ուղեղով, կնգատ ուղեղն է, դեղին մամուլը, զգում եմ։ Դեղին մամլո մտածելակերպ։ Հետո ուզում ես Թրամփի գլխին սարքես, յանեմ այդ սամալյոտը, որով յանեմ թե թուրքը խփելա մեր յանեմ թե սամալյոտին, հա, էդի Ամերիկան է ծախել ու Ամերիկա քեզով է թույլ տվել, որ դու սամալյոտ խոսքի ծախես Թուրքիա։ Խիա քո ծախած սամալյոտը ինձ խփում, օքեյ։ 2 տարի հետը չի ուզեցել խոսա, որտեղ գիտիմ զզվանք բաներ ես ասում, հիմա չի ուզում։ Հրաժարականը դգրի ռադեղի, պետքա լինի պետական պաշտպանության կոմիտե, որը ամեն ինչ վերցնում է իր ձեռքերում, բանակցությունը, բանակը, առողջապահականը, տնտեսականը, ոչ մեկ քո կնգան չի վստահում որևէ կոպեկ գումար, քո կնգա ֆոնդերը ոչ մեկի այն բանին չեն, ոչ մի ներդնող, ոչ մի մեծահարուս չի ուզում չերես ձեզ ինչ որ բան արած լինի, իրանք իրանց ձևերն են հիմա գտնում, այ այդքան նի ռուկապաժատնի եք դուք։
Հասկանում ես, դուք հեռանում եք, սա հարցերը լուծվում է, դուք մնում եք, դուք երկուսով ձեզ լավ եք զգում, մնացած սաղ ազգը վատ է զգում, Արցախը հատկապես, ու Արցախում մեր կռվողները հատկապես, ու սա է ճշմարտությունը, ու դուք պետք է ռադներդ քաշեք գնաք, որտև Իրանը և Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում են մերձավոր արևելքում հսկայական գործողությունների, որոնք կարող են լինել տարատեսակ գաղտնի գործողությունների համակցություն, կարող է լինի ամբողջային ճակատային պատերազմ, որի գիծը գծվում է ամենի կողմից, որին անհրաժեշտ է այդ պատերազմը որպես նախընտրական հոկտեմբերի անակնկալ։ Իրենք չեն կարող կռիվ գնալ մեկի հետ, որը գլուխ չի հանում ոչ մի բանից։ Он слабое звено, աշխարհաքաղաքական առումով տարածաշրջանում, он есть слабое звено, թույլ օղակն է, բարձ, ինքը չունի ոչ մի ուժեղ բան, որևէ ուժ վաղը մտավեց սենյակ այդ անասունի կողքը նստեց, ինքը ձեզ կեղտոտելու է, ինչին կպնում է, կեղտոտվում է, դուք դրա հանցակից եք դառնում, ես այդպես եմ վերլուծելու, որտև ես ուզում եմ իմ հայրենիքը իրա տեղում ու ամեն թափած կաթիլ արունը, ինքը պետքա հանուն հայրենիքի այդ հողը պետքա պահվի։ Այդ ոչ քո կնգախուճուճներից ծնված անասուն խաղաղապասիրական եսի մինչերից է պապուտ արտակնոցի հետ բզբզացող ճանջերից է, այդ հայոց աշխարհի կյանքի օրենքն է։ Ու ոչ մեր ազգը ձեզ պարտք չի, դուք իրանց ոչ մի բռնապետությունից չեք ազատ, որտեղ մենք բռնապետություն չենք ունեցել։ Բռնապետությունը Ադրբեջանն է, որը քանի պատերազմ է տանում է, որտեղ իր ամբողջ գոյակցությունը այդ այն ա եղել, որ հայը վատնա, քխն է, աղքատությունը հայի ուղեղում, հայը խափեբայ է, թալանչի է, միջազգային հանցագործ է։ Դու չէիր հայերի մասին ասում հայ գործիչների, Սյունիքում ասում էիր, այս ինչա թմրադեղերի վաճառքով եք զբաղվում, այս ինչի է զենքեր բերում, այս ինչը թալանչի է ու չգիտեմ ինչա Ալիևը կիրթու գրագետ է, իրանք չէ, իրանք բռնապետներ են, կոնկրետ իրանք ազգային փոքրամասնություններով, վարձկաներով, ամեն ինչերով սաղ են քշում են մեսառուբկա, մարդու կնիկ, որ մնան իշխանության, հիմի երկու մարդու կնիկ զույգերի այս զորբայության հետևանքով մենք պետք է սաղս մեռնենք այ անասուն Ես իմ հայրենիքի, իմ մուրազից, իմ անկախության հռչակագրից պետք է զրկեմ, դու անասուն ես, ու քո կնիկը քեզնից ավելի անասուն է, իր ֆոնդերի մեռած անասուն է։ Ուզում եք ձեր հետույքները փրկեք, էդ է խնդրեմը։ Դեմներդ նորմալ մարդիկ են։ Նստեք, ասեք, վсё, հրաժարվում ենք։ Հասկանանք, որ գրողի ջանդամն ենք ձեզ ուղարկում, բայց այնց որ վաբշե հետ չգաք։ Вообще հետ չգաք, նրանց ոնց որ Լևոնը այսօր բզբզում էր, Կիրակի օրով Իսրայելի նամակներ էր գրում։ Դուր է գալիս Իսրայելն ու Թուրքիան, սկայծրճու դարոգա, կնիկը ուզում է Ամինե խանամի հետ ընկերություն անուի, հելնում իջնում է Ստամբուլ, մտնում է Ագիա Սոֆիա, այսպես տուտուզը տնգում է, աղոթում է գետնի վրա, այսպես չոքածը տե, այն որ սենց սրբապատկերն են քրիստոնեական վրենսև զանավեցկայ, այսպես քաշած, ատեից հելնում է Ամինե հետ նստում է կողքը, չայ է խմում։ Okay, գնացեք ընդ ապրեք։ Այն մի անասուն ուզում է Իսրայելի ժողովրդի հետ խոսած լինի մտավորականների, հելնում է դիմում է, Կստացի բանը, կակրազ առիթը, թող վերջապես իր կյանքի մուրազը ստանա իր Իսրայելի քաղաքացիությունը։ Ախպեր ջան, գնա մտի սիրուն կորոնավիրուսով, թարախոտ, Թել Ավիվը նստի, Երուսաղեմ չգնաս, ընդ հայկական կվարտալ կա, կարող է տենես վատանես, ֆազերդ գցես հայ ազգից։ Okay, գնա ընդ վերենգի, ուզածդ մարդում նամա գրի կյանք, խիեք Հայաստանից այդ անասունությունները անում, արա։ Ուրիշ տեղ չկա։ Հելը գրադներդ քաշեք գնացեք։ Ով էլ որ մնում է, այսպես պետք է հա բացատրեմ, որ դուք դավաճան անասուններ եք, դժվար է հասկանալը։ Ձեզ թվում է հայ ազգը մեռել է, մնացել են ձեր նման չոլի բոստանի ձեռը։ Դր օտարացի խառնացին անասունների ձեռն ենք մնացել, մեկը բոշի ցեղ, դու էլ եվրեյ թուրքի ցեղ։ Այդ ազգերը ուզում են իմ երկիրը փլեն, ձեր այդ ազգերի տիրումներն էլ տեղ արա, ձեր անասուն տիրումները, հայի հյուրասիրությունն եք սենց հարամում։ Կիրակի օրով։ Կիրակի օրով ժողով է հավաքում, մտածեն ինչ են անելու, ինչ պետք է անես, Մոսկվան այսպես կդնի դեմդ կասի դե արա, դու չէիր ասում, նրանք ինչ էիր ասում, մեջքները կուզ գնում էին Մոսկվա, խելոք ու չգիտեմ ինչ, դու ոնց ես գնում Մոսկվա, արտգործ նախարարի ձենը լսել ես արա, այդ խեղճ մարդուն էլ ընդ կեղտոտեցիր, Անչի դու չես գնում Մոսկվա, հետո գնաս ստորագրես, տնան ոնց ես գնալու, ուրախանալու ես, որ 5 շրջան ես հանձնում Թե կնգատ մամուլը կա ու կա,
Սաղ կեղտը կլցնես, կասես Բալասանյանն է մեղավոր, Քոչարյանն է մեղավոր, Էսիշն է մեղավոր, ով ասը։ Այս անգամ իրանք չեն մեղավոր, իրանք ոչ մի վատ բան չեն արել։ Սաղ կնիկը տարել, Ժեբրայել Թալիշը սաղ կնիկը, այն Աննասուն Ահաբեկիչի հետ, որը պետք է բանտում փդելուց լներ։ Ու միակ պատճառը, որ չի փդում, որտեվ Սերժ Սարգսյանը ոնց որ քո հետ է մարդավարի վարվել, ունեցել այդ Աննասունի, բայց չի ջոգե, որ դեմը քրիստոնյա չի, իրանք այդ նույն մանաստիրից չեն, ոնց որ ինքը։ Այս է ճշմարտությունը։ Ով որ հարց ունի այս ճշմարտության հետ, նամակները ինձ չեք գրում։ Նամակները գրում եք Մարդաձև կուսակցության ղեկավարին, ձեր քոին, ձեր Արմեն Սարգսյանի կուսակցությանը։ Okay, իրանց ձեր հոյդայինը գրում, գրեք իրանց, ինձ ինչ եք գրում։ Իրանք են գնալու նստան այդ Աննասուն պրիդուրկի հետ։ Սպիրվա едет, ագրն պետքա գնա նստի այդ փաստաթուղթը համաձայնացնեն, ու հետո ավելի ցերեմոնիայի բանի էս ձևով, շուքով, բանով էլի, տաշի տուշի, в общем, գրում են նշան դրեկանի, որ հետո հարսանիքի արարողություն լինի։ Այսի խնամականչն են հիմա անում։ Երկուսով թռնելու են ընդեն նստած ստորագրեն երեխեք, դժվար է հասկանալը։ Միակ Աբաստանն է Թավաջաններու, չի ծկեր գորներս, չի դար ադոնց, չի դար քաղաքացիություն, Իսրայելը ասոնց երգիրե տուրս կկործած է, վերջի գնեդե տուրս, վերջի չի ծկեր գոր, اد ռուսյան թալանած օլիգարխներուն գսե գրնած տուրիստ կալ երգիրը ապրել մեկ ամիս, բայց nationality և full time host մնալու իրավունք չես ունենար, որտև տուն ասինչ երգիրներու մեջ, հետաքննության մեջ ես, Զորավ Մնացականյանը ցանկացած դիվանագետ, ում որ կոկոլի անասունությունները պետք է ծածկի, ինքը գիտի, որ ինքը իր երկրի համար ոչ բարենպաստ բաներից է խոսում։ Ինքը վատ է զգում դրանից, բայց ինքն է որ թողեց գնաց, այս անասունը կարա խոսքի մի հատ Ռուբեն Ռուբինյան, մի հատ անասուն լակոտ դնի, вообще խայտարակ լնենք։ Ու դրա համար այդ կուսակցությունները, որ այդքան ամիս կոկորտս ճղում է, գոնե մի հատ հանրահավաքար է, կարմիր քարտը ձեր ցույց տվեք, նեղացել եք, ինչա ուրիշ մեկը մեր կարմիր քարտը ցույց տա, դա մեր կարմիր քարտն է։ Ախպեր դուք բիրիկ եք, չէ, հելնեք այդ վերցնեք։ Ուրեմն դուք այս խաղի մեջ եք եղել այս սաղ վաղտ։ Ես այտենց եմ հաշվելու։ Ով որ գնաց ընդեն նստեց, ու այդ փաստաթղթի ստորագրման, այդ կզծման process-ին, այդպես որ կզեցիք, որ ոչ Սերժն է կզել, ոչ Քոչարյանն է կզել, գնացեք կզծրել են ձեր սիրած կիրթու գրակ այդ անասունին։ Ու ձեր կուսակցությունները 2 տարի ոչ մի բան չեն արել, ու չեն պատրաստվում անեն, ես ձեր տիրու մայրիկը։ Այդ լնելու է ձեր քաղաքական գերեզմանը։ Որտե դուք կթաղվեք, անդես ոսե մայրիկը կգա, ամեն մեկը թաղվելուց, այսպես կգյուլի անձամբ։ Հեղափոխական բառը մոռացել եք արա։ Հիմա էլ հարմար առիթ է, սաղ տղեկը կռվող ճակատն է, չէ։ Մնացել եք դուք կարիերիստ կաստում շլվարները։ Գնացեք մարդը ձեր կուսակցությունը ստուգեք տեսեք ինչով են զբաղված, որտեղ թափանցիկություն այսօրվա Հայաստանում չկա, այսօրվա Հայաստանը բռնապետություն է բաց երկնքի տակ, երկու աննասուն մալակասոս մեկը պապու արտակնոցից ելած, մյուսն է լոբի մակրող Rolex տեսած աշկերը շաշացած անասնուհի է։ Ու այն ազգը, որը կթողի 2 հատ այսպես պրիդուրակ անասուններ, իրա ձեռից վերցնեն երկիրը, պետք չի որ այդ ազգը պետություն ունենա, պետք չի։ Այսքանը Լավ եղեք, բարի գիշեր, ուրիշ ձև ես չեմ կարող ասենց բաների մասին խոսալ, Աստվածտա մի օր Պլատոնից խոսանք ավելի գեղեցիկ լեզվով։ Կալի նիխտա, բարի գիշեր ձեզ, հաջողություն։